թե Դաշնակցության եւ թե նույնիսկ Հնչակյան կուսակցության տրամաբանության մեջ այդ փուլում հենց համընդհանուր զինված պայքարի մարտավարության իրագործումն էր, այսինքն ընդհանուր ապստամբություն։ Այս մարտավարության կողմնակիցներ էին, օրինակ, Հրայրը եւ Վարդգեսը, եւ պատահական չէ, որ Հրայրը նախապատրաստական զգալի աշխատանքներ է սկսում ծավալել Սասունում եւ Տարոնում, իսկ Վարդգեսը Վան Վասպուրականում։ Նրանց տրամաբանությունն այն էր, որ հարկավոր է նախապատրաստել ժողովրդին զինված պայքարի, պետք է նրանց զինել, պահեստներ առանձնացնել եւ այստեղ տարիներ շարունակ զենք զինամթերք կուտակելով, բնակչությանը հոգեբանորեն պատրաստելով հասնել նրան, որ այս երկու կենտրոններից կսկսվի ապստամբություն եւ մնացած արևմտահայկական գավառները, հետևելով այս երկուսի հաջողության օրինակին, կմիանային ընդհանուր ապստամբությանը եւ Արևմտյան Հայաստանը կազատագրվեր։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։